Հարցս վերաբերում է ձեր կողմից նշված ուղենիշներին, քանի որ նշեցիք, թե ետ ընտրվելու պարագայում ինչ ուղենիշներով եք աշխատելու, կուզենամ նաև այս հարցի վերաբերյալ ձեր տեսակետը, ասեմ, որ հետագայում այս հարցը տալու եմ այդ ամբիոնում հայտնվող յուրաքանչյուր պատգամավորի։ Տեսեք, պատերազմի ընթացքում, պատերազմից հետո մենք ունենք շուրջ 5000 զոհ, ունենք ըստ տարբեր հաշվարկների մինչև 10000 խեղվածներ, և այս մարդիկ և իրենց ընտանիքները բնականաբար ունեն աջակցության անհրաժեշտություն։ Խոսքը վերաբերում է ինչպես առողջական խնդիրների հետ կապված աջակցությանը, այնպես էլ վերաբերում է հոգեբանական աջակցությանը։ Տարբեր զարգացած երկրներում գոյություն ունեն առողջարանային համակարգեր, որտեղ իրականացվում են պատշաճ վերականգնողական աշխատանքներ, այսինքն այս մարդիկ պետք է վերականգնվեն, և դա մեր բոլորի խնդիրն է լինելու, որովհետև այդ մարդիկ իրենց կյանքի, իրենց առողջության գնով պաշտպանել են մեզ, այն դեպքում, երբ շատերը, ովքեր մեղավոր են եղել դրա համար, հիմա այնպիսի դեմքով են նստած, որ կարծես թե ոչինչ էլ չի պատահել, բայց դա հարցի մի կողմն է։ Հիմա մենք ունենք պետական ամառանոցներ, որը ունի մի քանի շատ, այսպես, շքեղ առանձնատներ, ունի մի քանի հեկտար անտառային հատված, և դա իդեալական հատված է, որտեղ որ կարող է իրականացվել այդ բանը, վերականգնողական աշխատանքները այդ մարդկանց։ Հիմա ինչպիսին է ձեր վերաբերմունքը, կարծյոք նպատակահարմար է այդ առանձնատները օգտագործել մի քանի ընտանիքների համար, ովքեր որ չգիտեմ ումից են պաշտպանվում, այն դեպքում, երբ հայրենիքը իսկապես պաշտպանվողները պետք է հիմա այնտեղ վերականգնողական կուրսեր անցնեին, և արդյոք ճիշտ չի լինի այդ հատվածը իսկապես վերացնել վերականգնողական կենտրոնի։ Շնորհակալություն։ Խնդրում եմ դահլիճում պարոն Սիմոնյան, խանգարում են անընդհատ։ Խնդրում եմ լռություն դահլիճում։ Շնորհակալություն հարցի համար։ Մենք մեր նախընտրական դեռևս ծրագրի մեջ շատ հստակ հայտարել ենք, եթե մենք գանք իշխանության, կառավարության պետական ամառանոցները դարձնելու ենք զինվորների համար վերականգնողական, շորտեղ նաև առողջության կենտրոն։ Պետությունը ունի սոցիալական պատասխանատվություն մեր քաղաքացիների առջև, դա պետության սահմանադրական պարկն է, և պետք է քայլեր ձեռնարկի այդ ուղղությամբ։ Մենք նաև մեր խմբակցությունում քննարկել ենք, նման նախաձեռնություններով հանդես ենք գալու, այո, գտնում ենք այս վիճակում այն իշխանությունը, որ մեր երկիրը բերեց, հասցրեց այս վիճակի, իրավունք չունի օգտվի կառավարության պետական ամառանոցներից, և դա այո պետք է հատկացվի մեր զինվորներին։